Դեկտեմբերի 25-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի աշխատակիցների մասնագիտական հմտությունների շնորհիվ գրպանատության հերթական դեպքը բացահայտվեց։ Քրեական հետախույզները ստացված տեղեկություններն իրացնելով ժամը 18-ին Գրիգոր Լուսավորչի փողոցից գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկեցին Մամիկոնյանց փողոցի 29-ամյա մի բնակչի։ Պարզվել է, որ նույն օրը ժամը 12-ի սահմաններում թիվ 99 երթուղու ավտոբուսում մի տղամարդու գրպանից դրամապանակ գողացել։ Կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն, գողոնը հայտնաբերվել է, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։